ստալայն համովճուր պատմական աղբյուրից ուզում եմ անդրադառնալ մի հարցի, որը որ ինձ արդեն հատել է իմ համբերության սահմանը։ Ուզում եմ անդրադառնալ Արցախի, հա, ազգային ժողովի խմբակցությունների կողմից արぼղ տարբեր տեսակի հայտարարություններին։ Հարգելի Արցախի բնակիչներ, նորից կրկնում եմ, Արցախի հարգելի բնակիչներ, սիրելի հայրենակիցներ, Ու շատ իր եղեք ձեր քաղաքական ռեկավարության նկատմամբ։ Որովհետև այն հայտարարությունը, որ հնչում այստեղից, այդ հայտարարության ունի մի նպատակ, ապահովել Արցախի բնակիչների անվտանգ եւ ապահով կյանքը։ Դրա մասին ենք մենք խոսում, դրա մասնա խոսում իմ ցուցընկերները, դրա մասնա խոսում վարչապետը, դրա մասնա խոսում ես։ Ու անընդհատ Հղում եմ անում բնակիշներին, ասում եմ, ուրախիտ եgek ձեր ղեկավարության նկատմամբ, որտեղ ղեկավարության կողմից արձագանքը մեր կողմից հնչեցած թեզերի շատ տարօրինակ է։ Այդ տարօրինակությունը կանում է հետևյալում, որ կամ իրանք հասկանում են, բայց խեղաթուրում են մեր ասածները, արձագանքելով ուրիշ կերպ, կամ էլ չեն հասկանում։ Հիմա որնե՞քն է վտանգավոր։ Այդ artan խնդրեմա, հա։ Իսկ թե՞ մա որ երկրորդը ավելի վտանգավոր է։ Եթե որ ընդ տարպիչ են հասկանում, որ ասենք հասկանալու լրջագույն խնդիր ունեն։ Ու ես կարծում եմ, որ անհրաժեշտ է դեպքում մենք արդեն պետք է իրանք բացատրենք, որովհետև չափ կա, սահման կա։ Եթե որ Հայաստանի քաղաքական գործիչների, Հայաստանի ղեկավարության նկատմամբ հնչում են ինչ-որ բաներ, պրետենզիաներ, պահանջներ, բաներ, ոնց այդից մարդկանցից, ովքեր որ գործողություն չեն անում իրանք խնդիրները լուծելու համար, ովքեր որ ընդամենը որոշել են, որ իրանք այնտեղ նստած մեզ քննադատողների բանն են բազմությունն են տված է իրancs այդ սրբազան իրանքը մեզ քննադել ոչ դուք մեզ քննադատողները չեք դուք մեր հայերենակիցներն եք բայց մենք հայաստանի հանրապետության քաղաքական ղեկավարներն ենք հայաստանի հանրապետության են, համար պատասխանատու մարդիկ ենք դրա համար են մեզ ընտրել ձեզ էլ ընտել են որ դուք արցախի պատասխանատու լինեք եւ ոչ թե մեզ քննադատեք թե ես ինչ ասացիք մենք ասում ենք այն ինչ որ համարում ենք ճիշտ մենք ասում ենք այն ինչ որ համարում ենք օկտակար Մենք ասում ենք այն են իհիմացի չէք խոսած, չեք ուզեցել խոսան, որտեղ դերակատարումները փոխվելա։ Հարգելի խմբակցությունների անդամներ, այդ դերակատարումը, որ դուք այս ժամանակ հիմա այլ անում եք, աշխատmer այն ժամանակ, երբ որ Հայաստանի քաղաքական դատթերաբեմում կային Արցախից եկած յուրախաղերով հանդես գողտիշներ առաջին պլանում։ Ատես գողտիշներ, հիմա չքան ում համար եք դիք հիմա։ Ավարտեք, պան Արսենյան։ Շնորհակալություն։ Կներեք 10 վայրկյան։ Երկու ձեռքով միանում եմ Տիկին Կարապետյանի ելույթին։ Հաստատում եմ Ձեր ասածները եւս մեկ անգամ, ու ասում եմ հետեւյալը. Մեր տունը Հայաստանն է։ Մեր երկիրը Հայաստանն է։ Հայերի պետությունը Հայաստանն է։ Ու այս Հայաստանի համար մենք պայքարելու պայք ենք, մենք աշխատելու ենք։